Հասֆեստ փառատոնը նպատակ ունի միավորել արվեստի տարբեր ճյուղեր։ Սա մի ասպարեզ է, որտեղ հայ և օտարազգի արվեստագետներին երկխոսելու և համագործակցության նոր եզրեր գտնելու հնարավորություն է տրվում։ Այս անգամ փառատոնի շրջանակում միմյանց հանդիպեցին 12 կոմպոզիտորներ՝ Միացյալ Նահանգներից, Չինաստանից, Միացյալ Թագավորությունից և 12 հայ նկարիչներ։ Փառատոնի բացումը Նորարար Փորձարարական Արվեստի Կենտրոնում էր, որտեղ ներկաները ծանոթացան փառատոնի մասնակից նկարիչների աշխատանքներին և ունկնդրեցին կոմպոզիտորների գրած ստեղծագործությունները բրիտանական XY խմբի կատարմամբ։ Այս խումբը իր երկամյա գործունեության ընթացքում հաճախ է կազմակերպում թեմատիկ համերգներ, հնչեցնելով երիտասարդ կոմպոզիտորների ստեղծագործություններ և ժամանակակից գործերի սեփական մշակումներ։ Երիտասարդ կոմպոզիտոր Մայա Պալսերն իր երաժշտությունը գրել է Վահագն Համալբաշյանի «Ամառ» նկարից ոգեշնչված։ Պատմում է, որ մինչև այս փառատոնը հայերի ու Հայաստանի մասին տեղյակ էր Ավետ Տերտերյանի ստեղծագործությունների միջոցով, և այս երաժշտությունն էլ գրում է կոմպոզիտորի ազդեցությունը։ Փառատոնի կազմակերպիչներն ինձ ուղարկեցին նկարների մի քանի շարք, որպեսզի կարողանամ ընտրություն կատարել երաժշտություն գրելու համար։ Այն տեխնիկան, գույները, աբստրակտ ոճի համադրությունը, որ նկատեցի Վահագնի նկարում, միանգամից ուշադրությունս գրավեց։ Նկարին նայելիս թվում է, ինչ որ մի հաղորդագրություն է իր մեջ պարունակում։ Երեկոյի ընթացքում ներկայացվեցին նաև System of a Down Rock խմբի մենակատար Սերժ Թանկյանի նկարչական աշխատանքներից։ Աչք լսելու համար այս ծրագիրը ներկայացնում է նկարների ու երաժշտության միավորումը, որը հասանելի է սմարթֆոնի միջոցով։ Դիտողը միաժամանակ լսում է այն երաժշտությունը, որով Սերժ Թանկյանը ոգեշնչվել է նկարը ստեղծելիս։ Ժամանակակից արվեստի թանգարանում էլ հնչում էր չինացի կոմպոզիտոր Յիրան Ժաոյի ստեղծագործությունը։ Նա ոգեշնչվել է Գարիկ Կարապետյանի նկարից ու ստեղծել է 15 րոպե տևողությամբ հպում կոչվող կամերային ստեղծագործություն։ Չճանաչելով նկարի հեղինակին, կոմպոզիտորը երաժշտության միջոցով փորձել է փոխանցել այն զգացողությունները, որ ստացել է նկարից։ Բեն մոտեցումները, որ ես տեսա իր կողմից դեպի նկարչություն կամ ես ունեմ դեպի երաժշտություն, շատ համընկնումներ կա։ Ու տեսեք ինչն է հետաքրքիր, որ տարբեր տեղերում ապրող մարդիկ, երբ որ արվեստի հետ գործունեն, նրանք շատ ընդհանուր բաներ ունեն իր արտանելու։ Ես կարծում եմ, որ այս փառատոնը հետաքրքիր է նրանով, որ հրաշալի հնարավորություն է ընձեռում երիտասարդ կոմպոզիտորներին ներկայացնելու իրենց ստեղծագործությունները նկարչության սինթեզում։ Առաջին անգամ եմ Երևանում և տպավորված եմ այստեղի ժամանակակից արվեստով։ Կցանկանայի, որ այս փառատոնը դառնար ամենամյա և շատ ավելի մասնակիցներ ընդգրկեր և Հայաստանից և տարբեր երկրներից։ Կազմակերպիչները նպատակ ունեն փառատոնը դարձնել ամենամյա և հնարավորություն տալ հայ արվեստագետներին դուրս գալ միջազգային ասպարեզ, ավելի լայն շրջանակների հասանելի դարձնել իրենց ստեղծագործությունները։ Մարի Խաչատրյան, Գարեգին Պապոյան, Մշակութային ազդագիր։